Գիշեր ամբողջ հիվանդ խելագար ես երազեցի արևի մասին։ Չարենցի ամբողջ կյանքը կարելի է գնահատել որպես մի երազ արևի մասին։ Չարենցը մի անհատականություն է, որ միավորում է իր մեջ այն գծերը, որոնց կարիքը իմ կարծիքով այսօր ամենից ավելի զգում է մեր ժողովուրդը։ Դա անձնական քաջությունն է կամ անձնական խենթությունը, անձնական շռայլությունն է, խիզախ անկեղծությունը և հոգևոր իմաստությունը։ Ես ուզում եմ սկսել իմ խոսքը, իմ վերլուծությունը, իմ գնահատությունը, իմ հերոսի մի հարցադրումից, Չարենց անվանումից, Չարենց գրական կեղծանունից։ Մեր գրականագիտությունը բավականին մանրամասն անդրադարձել է այս հարցին, թե ինչու, ինչպես կարող էր ընտրվել այս գրական կեղծանունը, մի բժշկի ազգանուն, որ Չարյանը եղել եւ այլն եւ այլն, բայց չի տրվել կամ համենայն դեպս ինչ չի հանդիպել, որ տրվել է հարցը, ինչու Չարենց, ինչու Չար բառով կազմված մի ազգանուն ընտրեց իր համար պատանի բանաստեղծը։ Մի քանի օրինակով փորձեմ քննել, թե ինչպես էր արտահայտվում Չարենցի չարությունը։ 1915 թվականին այդ չար տղան չի լսում հորը և կամավոր մեկնում է ռազմաճակատ, որպեսզի կռվի իր հայրենակիցների ազատության համար։ Նրան ուղարկում են սանիտարական զորքեր, նա չար է, չի համակերպվում, ուզում է մտնել մարտի մեջ և հասնում է իր ուզածին, գնում է կռվելու իր բոյին հրացանը առած։ Եվ այստեղ նա տեսնում է դանթեական դժողքը և գրում է դանթեական առասպելը։ Միայն մի տող մեջ բերեմ, մի ամբողջ նժույքի վրա մի փամփուշտ կամ մի հրազեն, նկարագրում է սկզբից կմախքներ, դիակներ և հետո այսպիսի մի պատկեր։ Սա արդյոք ձեզ ոչ մի բան չի հիշեցնում, չի հիշեցնում օրինակ Սալվադոր Դալիի նկարները, այսինքն սա գերիրապաշտական պոեզիայի գլուխ գործոցը, որը երբեք չի քննվել այս տեսանկյունից։ Բայց ես չեմ ուզում, որ առիթ տամ ծավալվելու մեր հայկական հիվանդությանը և սկսենք մեր դասագրքերում գրել, թե Չարենցն է սյուրռեալիզմի հիմնադիրը, ինչպես նարեկացուն ենք վերագրում վերածննդի սաղմնավորման պատիվը։ Հիմնադիրներն այդպիսիք են իրենց հետնորդներով և ազդեցությամբ, ոչ լինելությամբ, յետին թվով պատմության մեջ խցկվածները այնտեղ չեն դիմանում։ Եղիշե Չարենցը ուղակի առաջնային էր, հետո այդ չար տղան չի դիմանում և մեկնում է Մոսկվա 16-17 թվականներին, ուր հասունանում էր 20-րդ դարի կարևորագույն իրադարձությունը, կոմունիստական հեղափոխությունը։ Ես կարծում եմ, որ այս նախադասությունը կարող է հակաճառություններ առաջացնել, բայց ուզում եմ հարցնել, կա այստեղ մեկը, որն ասի, թե այդ գաղափարախոսությունը ամենագեղեցիկը չէ մարդկության պատմության մեջ, կատարյալ հավասարության, հասարակության երազը, աշխատանք կատարողների, արարողների իշխանության մասին երազը, և Չարենցը դառնում է այդ երազի հիվանդը։ Բայց կա այդ երազի իրականացման ուղիների բախտորոշ հարցը։ Չարենցը դառնում է հին հասարակությունը հրի մատնելու, կործանելու հիվանդը, որովհետև նա շտապում է, նա հանճար է, իսկ հանճարը միշտ շտապում է, նա ավելին ունի տալու միշտ, քան իր երկրային կյանքն է։ Նա երիտասարդ է, իսկ երիտասարդը միշտ շտապում է, մարդկությունն ինքը երիտասարդ է ուղիներ ընտրելիս, և հեղափոխությունը այդ պատճառով կատարվեց և աշխարը թնդաց բոլշևիկյան վայրագությունների լուրերից։ Հայաստանը անկախություն է ստացել, դաշնակցական իշխանություն է, 1920 թվականի մայիսից դաշնակցական դիկտատուրա, մայիսյան ապստամբությունից, որը նույն թվի ամռանը այս իշխանությունը, դիկտատուրան գնդակահարում է հայ բոլշևիկների ղեկավարներին։ Չարենցը բոլշևիկ է, բայց Չարենցը չի շփոթում իշխանությունը և հայրենիքը, թեև իր հանդեպ հետապնդում էր իրականացվում։ Եվ հենց այս տարի է 1920 թվականին է, որ նա գրում է «Ես իմ անուշ Հայաստանի աղոթքը»։ Աղոթքը աշխարհիկ մարդու կողմից գրված միգուցե եզակի միակ աղոթքը այս ժողովրդի համար։ Եվ չի շփոթում նաև կուսակցությունը և մարդկանց, պայքարում է դաշնակցության դեմ, բայց ունի դաշնակցական ընկերներ, և կան մարդիկ այդ
կուսակցության մեջ, որ իր համար սիրելի են։ Եվ այդ պատճառով է, որ 20 թվականին Կարսի սոսկալի իր համար որպես Կարսեցու կրկնակի զարուրելի անկման օրերին, երբ որ կախաղաններ էին կանգնեցված քաղաքում դասալիքների եւ բոլշևիկների համար, Չարենցը գրում է. Թող ոչ մի զոհ չպահանջվի ինձնից բացի, ուրիշ ոտքեր կախաղանին թող մոտ չգան, եւ թող տեսնեն իմ աչքերի մեջ կախվածի իմ բորբ երկիր, լուսապսակ քո ապագան։ Հայաստանում հաստատվում են խորհրդային կարգեր եւ Չարենցն այդ իշխանության մասն է։ Ահա այս պահին է, որ հեղափոխությամբ հիվանդ մարդը, մեծ կրքերի մարդը սկսում է ձանձրանալ։ Այժմ նա փորձում է քանդել հին մշակույթը։ Այն շահագործողների դասի պատվերով է ստեղծված ըստ Չարենցի։ Ստեղծվում են նրա պոեզո զուռնան, կոմալմանախը։ Արվեստը պետք է օգտակար լինի։ Սա է նրա դավանանքը։ Ում պրոլետարիատի գործին։ Ամբողջ կյանքի սիրած կնոջ Արփիկ Տերաստվածատրյանի մահը 1927 թվականի սկզբին դառնում է Չարենցի հատուցումը, որից տարապելու ընթացքում ավելի է բացվում նրա հոգևոր տեսողությունը, նրա երիտասարդությունը այդ օրը անցնում է, մնում է հանճարը։ Եվ այս իմաստնության պահին, այս պայծառացման պահին հասնելուց հետո ծնվում են նրա մեծագույն ստեղծագործությունները, գլուխ գործոցները, գրում է պատմության քառուղիներովը, թերևս ամենադաժան ճշմարտությունը մեր մասին, ամենադաժան խոստովանությունը, եւ նոքա մեր անղեկ առաջնորդները, այդ իշխանները եղք, այդ տերերը վերջին ելել են գիշերով ու մենակ ճամփորդել են դեպի հյուսիս, դեպի հյուսիսային որջի աշչերը սարցասիրտ ու արնաթաթախ, այդպես մեր գայլն էր հին ճանապարհվում որսի հյուծված կողերը լերկ եւ անատամ, հյուսիսային աշչ Ռուսաստանը, սովետական կայսրության իշխող երկիրը, եւ Չարենցը հայտարարեց այդ մասին, որ այդ աշչը սարցասիրտ է եւ արնաթաթախ։ Միևնույն ժամանակ Չարենցը քննում էր մեր ազգային ճակատագիրը, եւ ես պետք է վերեմ մի մեջբերում իր օրագրերից։ Մահվան մեջ միշտ կամ ինչ-որ խայտառակ ստորացուցիչ ամոթալի բան, կարծես մեռնողը մի ինչ-որ ծայր աստիճանի աններելի կեղտոտ հանցանք է կատարել թե մեր կենթանի մնացողների, թե իր հանդեպ։ Երևի կյանքի հանդեպ ամենամեծ հանցանքը նրա բացասումն է, հերքումը։ Կենթանի առողջ նորմալ մարդը առհասարակ չի սիրում դժբախտությունն ու անհաջողությունը։ Եվ այս է երևի պատճառը, որ առողջ լիարյուն ազգերը չեն սիրում հայերին, որ հանճարեղ տանուլ տվող դժբախտներ եւ անհաջողներ են։ Ահա նրա ուղերձը մեզ, որ մենք չկենտրոնանանք դժբախտությունների վրա, որ մենք չկենտրոնանանք ցեղասպանության վրա, որ մենք մեր հաղթանակները նույնքան բարձր գնահատենք, որովհետեւ որպես փոքր ազգ մենք մեծ ազգ ենք մարդկության պատմության մեջ։ Նա նաեւ իր ըմբոստությամբ մեր պատիվը պարզ անողն էր Ստալինյան ժամանակաշրջանում, որովհետև ըմբոստացավ եւ գրեց եւ վկայություններ թողեց։ Եվ այն ժամանակ, երբ որ մարդիկ նույնիսկ վախենում էին մտածել, Ստալինին կոչեց Թիֆլիսցին նեղ ճակատ կինտո։ Եվ այս ժամանակաշրջանում է, որ տեղի է ունենում նույնպես շատ հուզիչ դրվակ, երբ որ Չարենցի պատճառով Հայաստանում քիչ է մնում տեղի ունենա պալատական հեղաշրջում եւ Խանջյանին հեռացնեն։ Չարենցը այդ պահին պետությունն էր եւ Խանջյանը պաշտպանեց այդ պետությունը։ Խանջյանը պաշտպանեց գիրք ճանապարհին լույս տեսավ բացահայտ հակախորհրդային եւ հակաստալինյան շեշտադրումներով։ Չարենցը, այդ չար երեխան, մեր Սասունցի Դավիթը, եւ սա նրա մի երկնային առնչության պատմությունն էր, ըստ ինձ, Վահրամ Մարտիրոսյանի։